Տիկին Ավանեսյան, վերադառնալով եկեղեցու օրակարգին, վարչապետը հայտարարում է, որ ասում է, մեզ պետք չի կաթողիկոս, որը չի ենթարկվի կամ զեկուցի օտարերկրյա լեյտենանտների։ Ուզում եմ հարցնել, սա արդյոք տեղեկություն է, որին իշխանությունը տիրապետում է, որ օրինակ վեհափառը օտարերկրյա կառույցների զեկույցներ է ներկայացնում։ Վարչապետը իր խոսքում շատ հստակ էր, ազգային ժողովում էլ է այս մասին խոսել, եւ այս ուրեմն տեղեկատվությունը վերաբերում է կոնկրետ անձի, դա վեհափառի եղբոր մասին է, եւ չգիտեմ ինչ ավելացնեմ։ Հստակ էր, որ այս տեղեկությունը մասին էր ասում, ասում էր, մեզ պետք չի կաթողիկոս, որը օտարերկրյա լեյտենանտ։ Եւ ըստ էության գնահատականը դա էր, որ մեր թե կաթողիկոսը եւ թե մյուս եպիսկոպոսները եւ հոգեւոր հայրերը պետք է լինեն Հայաստանի շահը սպասարկող, Հայաստանի ժողովրդին հավատարիմ անձինք, եւ սա է մեր դիրքորոշումը։ Բայց ես ուզում եմ հասկանալ, դա ձեր նկատմամբ իշխանության վարչապետի գնահատականն է, որ կաթողիկոսն ու մյուս հոգեւորականները չեն սպասարկում Հայաստանի շահը։ Դե եթե այդ գնահատականը չլիներ, ինչպես կարող էր այս գործընթացը սկսել։ Մենք սրա հետ է կապված այս ամբողջ գործընթացը, որ այս անձինք ըստ էության չի կարող լինել վերլուծություն առանց տեղեկատվության։ Վերլուծությունը ինչ որ առումով տեղեկատվության վրա է հիմնվում։ Այդ դեպքում ինչու չկան իրավական գործընթացներ դրա վերաբերյալ։ Դե ես չեմ այդ հարցի պատասխանողը, չեմ կարող ասել կան, չկան, ինչքանով կան, չեմ իմանում։ Ես տեղեկացված չեմ այս մասով։ Հստակեցում եմ հարցին կապված Ավանեսյանի ապահովագրական գործակալությունը եւ ապահովագրական հիմնադրամը ինչով է ինչով է զբաղվելու հիմնադրամը, ինչ փորձառու։ Հիմնադրամը ունի այլ կարգավիճակ, այն հիմնադրամ է, գործակալությունը ուներ ուրեմն առողջապահության նախարարության ոչ թե ենթակայությամբ, այլ կազմի մեջ էր գործում։ Իսկ սա լինելու է առանձին կառավարության կողմից հիմնադրված կառույց եւ սպասարկելու է ապահովագրության ամբողջ գործընթացը եւ իհարկե մինչեւ 2029 թվականը նաեւ պետական պատվերի հատվածը, այսինքն ամբողջական սպասարկումը իրականացնելու է հիմնադրամը։ Տիկին Ավանեսյան, եւ մի հարց, տեսեք, մենք ունենք ապահովագրական գործունեություն, որը վերահսկվում է Կենտրոնական բանկի կողմից։ Հա, տեսեք, հիմա մասնագետները ինչ են ասում, ինչ Հայաստանը փաստորեն շուկայական տնտեսությունից անցնում է կատարում վարչահրամայական տնտեսություն։ Ինչ է մտնում պետությունը դրա մեջ, ինչ է որոշը, որ պետք է պետական հիմնադրամ լինի, ասենք կարող է նույն ձևի այդ ոլորտը վերահսկել Կենտրոնական բանկի կողմից։ Մենք տեսնում ենք, որ այդ ոլորտը, որ վերահսկվում է ԿԲ-ի կողմից, լավ զարգանում է, արդյունքները մենք տեսնում ենք շոշափել։ Ինչի որոշվեց, որ հիմնադրամը պիտի լինի պետական։ Իսկ ինչու չպետք է որոշվեր։ Հայաստանը ոչ միտեղ անցում չի կատարում, Հայաստանում գործում է ազատ շուկայական հարաբերություններ եւ կարող ենք ասել, որ ամեն տարի այդ շուկայի ազատականացման, պայմանների թափանցիկության եւ հավասար հնարավորությունները ավելանում են։ Շատ երկրների օրինակ է, երբ որ առողջապահական ապահովագրությունը, պետական բազային փաթեթը, այո, սպասարկում է պետական հիմնադրամ։ Սա հանրային շահ է եւ հանրային բարիք է եւ մեր կարծիքով այս պահին Հայաստանի տնտեսական, առողջապահական ցուցանիշները ցույց են տալիս, որ այս մոդելը ամենաարդյունավետն է լինելու։ Իսկ մասնավոր ապահովագրական ընկերությունները շարունակելու են աշխատել։ Դուք նաեւ տեղեկացված եք, որ վերջերս ավստրիական շատ խոշոր ապահովագրական ընկերություն Հայաստանում ներդրում իրականացրեց։ Սա եւս խոսում է այն մասին, որ առողջության համընդհանուր ապահովագրության համակարգը նպաստում է Հայաստանում ընդհանուր առմամբ ապահովագրական շուկայի զարգացմանը։ Տիկին Ավանեսյան, ես ուզում եմ անդրադառնալ նաև Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանի պաշտպանների դիմումին։ Մի քանի դիմումներ է ստացվել, այսինքն ես կողմից ներկայացվել ձեր ենթակայության գործող ԿՈԱԿ-ին եւ ըստ էության մինչեւ այս պահը նա հնարավորություն չի ստացել իր նախընտրական հաստատությունում անցնել ծնում։ Նախ կխնդրեմ բացատրեք ինչու եւ ինչու է եւ առհասարակ հնարավոր է այս մոտեցումը ձեր փոխվի եւ ինչ-որ մի պահի նրան թույլատրվի Սիրիան բժշկական կենտրոնում բուժվում։ Ես պետք է ասեմ, որ մեր անազատության մեջ գտնվող բոլոր անձինք օգտվում են հավասար կերպով անհրաժեշտ բուժօգնությունից եւ չկա որևէ մի անձ այսօր քրեակատարողական հիմնարկում, ով անհրաժեշտություն ունի բուժզնման, սպասարկման, վիրահատության, որը ինչ որ կերպով սահմանափակված է նրա իրավունքը։ Ես սա բացառում եմ, սա իմ անձնական եւ մեր համակարգի հստակ վերահսկողության ներքո է։ Գալով Գալով կոնկրետ դեպքին, մենք այսօր ենք ստացել նման ուրեմն դիմում եւ միանշանակ կդիտարկենք օրենքով սահմանված ընթացակարգերով, կնայենք, ընթացք կտանք։ Դիմումը հենց սրբազան Միքայել արքեպիսկոպոս սրբազանից է ստացվել, այսինքն թե պաշտպաններն են։ Պաշտպանների կողմից է ներկայացվել։ Եթե նույն դիմումը, որ դուք ստացել եք նաև նախորդ անգամ։ Մենք նախորդ անգամ դիմում չենք ստացել, որը որ համապատասխան ընթացակարգերի ենթադրել է այն պահանջը, ինչ որ նոր հնչեցվում է։ Մեր կողմից, տեսեք, քրեակատարողական Ասեք, ինչ պետք է անել, որ չեն արել։ Նայեք, քրեակատարողական հիմնարկում գտնվող անձի բուժսպասարկումը իրականացվում է որոշակի ընթացակարգով։ Դիմումներ են եղել եւ այսպես առաջարկներ են եղել պատշաճ բուժօգնություն կազմակերպելու, որը առանց այդ դիմումների էլ կազմակերպվում էր։ Հարցը վերաբերվում է կոնկրետ բժշկական կենտրոն գնալու հետ եւ սահմանված կարգով դիմելու, այս մասին եմ խոսում, որ նոր ստացել ենք նման դիմում։ Այսինքն իրենց նախորդ դիմումներում չի եղել կոնկրետ հիշատակում, որ ուզում են գնալ այս բժշկական կենտրոն։ Տեսեք, նորից եմ կրկնում, դիմումը պետք է լինի պատշաճ ընթացակարգին համապատասխան, որպեսզի դրան ընթացք տրվի։ Նման դիմում չենք ունեցել։ Շատ ստացել եք հիմա դիմումը։ Դուք հնարավորություն համարում եք, որ այդ հնարավորությունը կտրեցիք։ Իհարկե, իսկ ինչու չեմ համարում։ Միանշանակ, ինչու ոչ, ես նման հնարավորությունը չբացառեցի։ Գիտեք ինչու, որովհետև իրենց պաշտպաններից մեկը ասում է, որ ձեր ՊՈԱԿ-ի աշխատողներից մոտեցել են Սրբազանին եւ ասել են, կարող եք ցանկացած այլ հիվանդանոց ուղղել, բայց ոչ Իսմիկյանը։ Կա նման մոտեցում։ Տեսեք, հարգելի գործընկերներ, ընդհանուր առմամբ սա նորից եմ կրկնում, պետք չի շահարկումների տեղիք տալ։ Մենք ցանկացած անձի, այդ թվում նաև Միքայել Աջապահյանի առողջական ցանկացած խնդրի մասով եղել ենք շատ ուշադիր, ժամանակին եւ անհրաժեշտ բուժօգնությունը տրամադրել ենք։ Այլ մանրամասների չեմ կարող անդրադառնալ։ Չեմ կարող ասել, ըստ սահմանված կարգի ընթացք կտանք։ Բայց չեք բանում, տեսնում եք այդ հնարավորությունը, որ ինքը Ես չժխտեցի, որ այո, կարող է նման հնարավորություն լինել։